but then we looked at really meat of science and technology when it comes to R&D. As you see in R&D, there's a lot of things still to be desired for. We need to do a lot of work there still, because from the top 20, we're miles away. And this is what it looks like if we were to map it out in a visual sense. So you have clear leaders in the United States. You have a clear number 2 in terms of China. But then you have a pack of champions and then rising stars, and Armenia, as you see, is in the waking up. And the point, if we can drive Armenia in the next 5 years from waking up nations to rising stars, and what it would take on a national level for us to get there. So we've done a narrow analysis of the top performing nations and the bottom 3. And here's, I want us to pay attention to a few things. If you look at, for instance, talent, we are closer to the bottom of the well than to the top pack, because the last in the ranking is Pakistan, has a higher indicator for talent than Armenia. When it comes to, again, the meat, R&D, there's a lot of work that we need to do in that space. Nigeria's and Pakistan's are doing better in both of those indicators. So as you see, there is plenty of work that is on the table that needs to be done for artificial intelligence in Armenia to take a prime position. But there is also good news. There is ways to do it. It's a small nation, highly educated, highly committed, highly motivated, especially because of the events of the last couple of years. I think if we put our time, efforts, and power together, we should be able to get this done. In the short term, talent and commercialization are the key ingredients, and here, next to the Manya, I suppose, on the side of education is a critical thing, as we always speak publicly and in our individual meetings. So education needs to be the key here. We need to put a lot of time and effort in getting education up. So we have many members here from that sector. I think we're all on the same wavelengths when it comes to looking at this in a proper way. Education should be at the key of any kind of a move toward achievement of whatever it is that we're trying to achieve here with AI. We wanted to also see what types of scenarios will play out. So we have 3 scenarios to share. One is a Singapore, case of Singapore, or Sweden or Israel. So if we look at, they focus on various variables or indicators for them to move for them to generate the success that they've generated on a national level. So just to speak more clearly, in basket 1, if you want Singaporean case, the focus needs to be on talent, infrastructure, commercialization of science. Basket 2, talent more on research, and then commercialization. In basket 3, the Israeli model, R&D is the key element here, less on infrastructure. These are some of the areas or some of the things that could be done in this space, from attracting foreign talent for talent purposes to more of patenting and IP supports on a national level. But these are some of the variables, some of the opportunities that lay forward that we can apply and deploy and employ on a national level. All of us collectively, for us to move the needle for Armenia. But here, a few more slides and I'll be done with my presentation. I want you to focus on some of the intricacies here. So for scenario 1, as you see, the biggest thing is infrastructure. And so the study that we did here, for the next 5 years, what would it be the requirement for Armenia to try to push itself from rising stars, from waking up nations to rising stars? So this is some of the findings, both on the strategy as well as cost. If you see on the infrastructure, scenario 1, about $1 billion investment, that's the Singaporean model. The Swedish model is about
finances on research, and the Israeli model is heavily investment on research and development. We did the study for us as an organization. If we were to tackle what it would cost us as an entity, what are some of the risks for us to get this done, and looking at this cost-wise, scientific impact, return on the investment and risk. So we came out with basket 3. Best for economic impact, better return on investment and risk, focus on talent, R&D, and commercialization. And this is the Israeli scenario, another $310 million in investment for the next 5 years. And then that helps us push ourselves from number 57 closer to being in top 20. These are some of the work that we're doing as an organization. In the talent, many of you know about the Unit 1991 that was launched, that studies, we train, and they do research on artificial intelligence within the military. Our Advanced Solution Center that we've established with flagship pioneering Nubar Afeyan's firm out of Boston, Massachusetts, that gave birth to Moderna. We have our Advanced STEM Research Grant, and I'll speak a little bit more about this in a second. But we have a number of other initiatives. We launched over 30 initiatives last 4 years, and we have another 17 in the pipeline for the 5th year, and this is 2022. It is a pivotal year for our foundation being the 5th year. And we'll speak a lot more about the opportunities that we have as an organization as the year progresses. So I'll speak about 3 of these programs in under 1 minute each, and we'll be done with this presentation. Unit 1991, we established this several years ago, but already have 4 batches. Heavy emphases on mathematics, machine learning, and deep learning. These are the courses that we teach 18-year-old or 17, 18-year-old high school students. Our advanced STEM, we give out up to $65,000 per year in research grants per team. Now we're actually doubling this to 125, and hopefully we'll have about 10 of them this year. We currently have 4, as you see. We launched 2 in machine learning and biotech last year, or 2020, and then agriculture and neurosciences in 2021. Our Advanced Solution Center, many of you know, one of our startups, De Novo, that came out from this venture builder. Now we're gearing up with the government to have larger number of explorations to generate more successes like De Novo and a fintech company that we've created. So this is in a nutshell what I wanted to share with you, what we're doing as a foundation. I really hope that this is a topic that becomes a serious topic for everyone in the audience, for the ministries, and we're in any way we can be involved, engaged, whatever resources we have, they're all yours. We're looking for collaboration in any aspects of talent creation, from education, research to commercialization. Thank you very much. Շնորհակալ ենք դոկտոր Օրուջյան, հուսով ենք արհեստական բանականության զարգացման գործում հիմնադրամը կշարունակի առաջատար եւ ակտիվ դիրքեր զբաղեցնել։ Ելույթի եւ ներկայացման համար խոսքը սիրով փոխանցում ենք ԿԶՆ ազգային նորարարական կենտրոնի ղեկավար պարոն Տիգրան Ջարախյանին։ Շնորհակալ եմ։ Հարգելի մասնակիցներ, հյուրեր, եւ կազմակերպիչներ, մենք շնորհակալ եմ հնարավորության համար համաժողովի կազմակերպման տեսանկյունից նկատմամբ, ինչպես նաեւ մեկ ամբողջ համայնք այստեղ հավաքելու եւ քննարկում կազմակերպելու համար։ Ես կփորձեմ ներկայացնել կան զարգացման նպատակների ազգային նորարարական կենտրոնի ընդհանուր նպատակները, այն ծրագրերը, որոնք առնչվում են կամ որոնք ներառում են արհեստական բանականության լուծումների կիրառում, ինչպես նաև փորձեմ ավելի ընդհանրացված կերպով վերլուծել այն օգուտը, որը մենք բերում ենք հանրային կառավարման համակարգում, ինչպես նաև մասնավոր սեկտորի համագործակցության արդյունքում եւ ի վերջո կփորձենք նաև ներկայացնել այն մարտահրավերներն ու հնարավորությունները, որոնք մենք տեսնում ենք Հայաստանում արհեստական բանականության ներուժը հնարավորինս մեծ ծավալով կիրառելու համար։ Կան զարգացման նպատակների ազգային նորարարական կենտրոնը ստեղծվել է 2017 թվականին, արդեն ավելի քան 4 տարի գործում է Հայաստանում
եւ հիմնադրվել է միավորված ազգերի կազմակերպության եւ կառավարության միասնական ջանքերով, հիմնական որպես մարտահրավեր ընդունելով արկա խնդիրների եւ դրանց լուծումների միջև արկա անջրպետը, որը գնալով աճում է, եւ սա օրինաչափություն է ոչ միայն Հայաստանում, այլ ամբողջ աշխարհում, քանի որ խնդիրներն առավելապես դառնում են աստիճանաբար ավելի բարդ եւ ավելի կոմպլեքս եւ պահանջում են առավել սերտ համագործակցություն, մինչ այդ չհամագործակցված կամ գործընկերություն չհաստատած տարբեր գործընկերների միջև, որը իր հերթին պահանջում է բոլորովին այլ տեսակի կարողություն, որը թույլ պետք է տա ավելի բաց մտքով մոտենալ խնդիրներին, վերաբացահայտելով այն խնդիրները, որոնք մեզ թվում է տեղակայել դրանց մասին, փորձելով ավելի հարմարվել այն իրավիճակին, որում գտնվում ենք, այլ ոչ օտարվել այն իրավիճակից, որը մեզ դուր չի գալիս, փորձելով ստեղծել այն կարողությունը, որը ավելի ճկուն կառավարման մոդելներ կստեղծի եւ թույլ կտա կայացնել որոշումներ, որոնք առավել արդյունավետ են, քանի որ այն խնդիրները, որոնք ունենք, պահանջում են բոլորովին այլ մոտեցում, բոլորովին այլ մտածելակերպ եւ բոլորովին այլ դիտանկյուն խնդիրներին։ Սրանցից ելնում են արդեն նոր լուծումների մշակման անհրաժեշտությունը, որը դարձյալ բոլորովին այլ մտածելակերպ է պահանջում։ Մեր կենտրոնի նպատակն էր առավելապես տարածել այն նորարարության մշակույթը, որը թույլ կտա եւ բացահայտել խնդիրները, եւ նաեւ մշակել այն լուծումները, որոնք կբերեն մեր խնդիրների լուծմանը, եւ այսօրվա մեր գիտակցությամբ եւ ստեղծելով այն գիտակցությունը, որը թույլ կտա վաղվա մարտահրավերին դիմակայել։ Մասնավորապես երկու հիմնական ուղղություններով հանրային քաղաքականության մշակման եւ հանրային ծառայությունների մշակման եւ մատուցման ոլորտում դրսեւորելով այն վարքագիծը, որը մեզ կբերի առավել արդյունավետ որոշումների կայացմանը։ Մեր գործիքները 4-ն են հիմնականում, որոնք մենք օգտագործում ենք մեր աշխատանքի ընթացքում եւ դրանցից յուրաքանչյուրն ունի իր առանձին խնդիրների բույլը լուծման եւ ունի իր մոտեցումները, որոնցով մենք փորձում ենք փոխել այն մոտեցումները, այն կառավարման մշակույթը եւ որոշումների կայացման մշակույթը, որ մենք ունենք այսօր Հայաստանում։ Մասնավորապես դիզայն մտածելակերպը թույլ է տալիս, ինչպես նշեցի, ավելի բաց մտածել, ավելի լայնախոհ մոտենալ այն խնդիրներին, որոնք մենք ունենք այսօր, դրսևորել ստեղծարար մոտեցում խնդիրների բացահայտման գործում, ավելի շատ խոսել եւ շփվել մեր շահառուների եւ շահագրգռողների հետ եւ դուրս բերել այն փաստերը, որոնք թույլ կտան մեզ հիմնավոր որոշումներ կայացնել։ Մյուսը օրինակ ունենք թվայնացում որպես գործիք եւ ծառայություն առաջարկում ենք հիմնականում ծառայությունների թվայնացման ոլորտում ենք կիրառում այն, ինչպես նաեւ կառավարության ներքին օպերացիոն աշխատանքի թվայնացման եւ ավտոմատացման համար։ Տվյալագիտություն, որի մասին այսօր կխոսենք, առավել հանգամանալից, այստեղ օգտագործում ենք արկա տվյալները, շատ տարբեր տվյալներ, հնարավորինս հասանելի տվյալներ, որոնց վերլուծության արդյունքում երկու հիմնական նպատակ ենք հետապնդում։ Մեկը դրանցից դուրս բերել այն տեղեկատվությունը, ինսայթները, այսպես ասված, որոնց շնորհիվ մենք մեր որոշումները կդարձնենք առավել արդյունավետ եւ ավտոմատացնելով այն գործառույթների մի մասը, որոնք հնարավորություն է տալիս մեր ունեցած տվյալների արկաբազմությունը, ինչպես նաեւ տեխնիկական, տեխնոլոգիական հնարավորությունը ժամանակակից աշխարհում ավտոմատացնել այդ գործառույթները։ Եվ վարքաբանություն, որը խորքային առումով առնչվում է դիզայն մտածելակերպի հետ, որովհետև դարձյալ էմպաթիայի եւ ստեղծագործական մոտեցման կիրառման մասին է, սակայն մյուս կողմից նաեւ հասկանալու մարդուն այնպիսին, ինչպիսին ինքը կա։ Մարդու կենսաբանությունը, հոգեբանությունը, նյարդաբանությունը եւ որոշումների կայացման մեխանիզմը մարդու մոտ այնպիսին, ինչպիսին գոյություն ունի, այլ ոչ այնպիսին, ինչպիսին մենք ցանկանում ենք, որպես այդ մարդը լինի։ Եվ ապա նոր կարողանում ենք վարքագիծը, որը մենք հասկանում ենք ինչի արդյունքում է ձևավորվել անբարենպաստ վարքագիծ, ինքն իր համար կարողանում ենք փոխել այդ վարքագիծը դեպի այնպիսին, ինչպիսին մենք ցանկանում ենք որ լինի, ինչպիսին իրեն համար կլինի ամենաբարենպաստը։ Ինչպես նշեցի, արդեն 4 տարի է գոյություն ունի կայուն զարգացման նպատակների ազգային նորարարական կենտրոնը, արդեն 13 ոլորտում իրականացվել են ավելի քան 20 ծրագրեր եւ հիմնական երկու ուղղությամբ քաղաքականություն եւ ծառայություններ։ Ոլորտները կարող եք տեսնել ձեր էկրանին, արդեն մեր համագործակից գործընկեր կառույցները ընդգրկում են գրեթե բոլոր նախարարությունները, բացի արտաքին գործերի նախարարությունից, որոնք հիմնականում չեն առնչվում սոցիալական խնդիրների լուծմանը, մյուս բոլոր նախարարությունների հետ այս կամ այն չափով արդեն ունենք գործընկերության որոշակի
շրջանակ որոշների հետ առավել խորը, մյուսների հետ վերխորացման պոտենցիալ ունեցող։ Տվյալագիտության ոլորտում արդեն իրականացվել է 4 ծրագիր, եւս 5 ծրագիր ունենք արդեն ընթացիկ, լաբը, նորարարական կենտրոնը ունի աճման մեծ միտում եւ վերջին տարիների ընթացքում մենք կարելի ասել նույնիսկ ոչ թե տոկոսներով, այլ անգամներով կարողանում ենք աճել եւ ներքին կարողությունների տեսանկյունից եւ ծրագրերի եւ այն ռեսուրսների, որոնք կարողանում ենք գեներացնել եւ մեզ համար եւ նաեւ կառավարության մեր գործընկերների համար։ Առաջին ծրագիրը, որ կուզենամ ներկայացնել, Edit-to-Work ծրագիրը, որի արդյունքում ստեղծվեց արհեստական բանականության կիրառման գործիք, որի հիմնական նպատակն էր վերլուծել եւ ցույց տալ աշխատանքի շուկայի առաջարկի եւ պահանջարկի միջև առկա բացը եւ նաեւ մանրամասնորեն ցույց տալ թե բացը ինչի հետևանք է եւ ինչով կարող են լուծնել։ Այստեղ մանրամասն պրեզենտացիան չեմ անում, կարող եք edit-to-work.am կայքում մանրամասն հետազոտել, որը հիմնված է առցանց հայտարարությունների ներբեռնման, դրանց վերլուծության եւ արդյունքների վիզուալիզացիայի վրա, մասնավորապես կարող եք տեսնել որ մասնագիտության, ինչպիսի սկիլեր, հմտություններ պահանջող ամենապահանջված մասնագիտությունները, որոնք են ինչպիսի աճի կամ նվազման միտում ունեն դրանք եւ կարող եք համեմատել նույնիսկ մասնագիտությունները, հմտությունները եւ դրանց ինդուստրիան, թե որտեղ են դրանք դրսևորվում, աշխարհագրական իրենց բաժանում եւ այլն։ Այսինքն ստեղծեցինք մի գործիք, որը թույլ է տալիս մի քանի նախարարության միաժամանակ տեղեկանալ աշխատանքի շուկայում արտապահանջարկի մասին, ինչպես նաև աշխատանք տանել առաջարկը ձևավորող այն հաստատությունների հետ, որտեղ այն պետք է ձևավորվի այն կադրերի առաջարկը, որոնք համապատասխանում են այս պահանջարկին, որտեղ խնդիրներից մեկը ինչի համար մենք ստեղծեցինք այս գործիքը, այդ անհամապատասխանության մասին տեղեկատվության պակասներ։ Մյուսը մոտավորապես նույն մոդելով ստեղծված կայք է գործիք travelinsights.am, որը դարձյալ օգտագործում է հանրային հասանելի տեղեկատվությունը Հայաստանի մասին զբոսաշրջիկների գրած կարծիքները եւ դրանք դարձյալ կլասիֆիկացվում են, դասակարգվում են եւ վերլուծության են ենթարկվում, ներկայացնելով այն թե ինչից են դժգոհ զբոսաշրջիկները Հայաստանում, հենց զբոսաշրջիկների առաջին դեմքից ստացված տեղեկատվության հիման վրա եւ ինչից են գոհ։ Բնականաբար այն ինչից դժգոհ են կազմում է արդեն գործողությունների ծրագրի հիմքը, ինչից գոհ են զբոսաշրջիկները, վերածվում է մարքեթինգային քաղաքականության համար հավելյալ փաստային տվյալի։ Կայուն զարգացման նպատակները, որի նաև արագացված իրականացման միտված է մեր կազմակերպությունը, շատ դժվար բավական լայն ծավալ է ընդգրկում, համընդգրկում է եւ ունի բավականաչափ խորություն, որպեսզի կարողանանք հետևել ինչպիսի արդյունքներ են գրանցում որպես ընդհանուր պետություն նպատակներին հասնելու տեսանկյունից։ Եվ այստեղ ամենամեծ խնդիրը, որին բախվում է միջազգային հանրությունը, բոլոր պետությունները տվյալների առկայությունն է։ Ստեղծվել է գործիք, որը թույլ է տալիս հավելյալ նորարարական գործիքների կիրառմամբ, նոր աղբյուրների ներգրավմամբ դատել որքանով օրինակ թափանցիկ կամ հաշվետվողական է հանրային կառավարման ոլորտը իր քաղաքացիների նկատմամբ։ Օգտագործվել են օրինակ իդրապցի եւ ֆեյսբուքյան էջերի գրառումների վերլուծությունը, որը շարունակական է եւ շարունակում է real time, կենթանի ժամանակում իրականացում վերլուծությունը։ Եվ AI for Malberi ծրագիր, որը թույլ է տալիս ավտոմատացնել քաղաքացիների կողմից կառավարության ուղղված նամակների դասակարգումը։ Մասնավորապես խոսքը գնում այն աշխատանքի մասին, որը կատարում են ընդհանուր բաժնի մասնագետները, կարդալով բոլոր նամակները եւ դասակարգելով դրանք ըստ հասցեատերերի։ Այժմ արդեն տեստավորման փուլում է այն լուծումը, որը թույլ է տալիս ավտոմատացնել ամբողջ գործընթացը եւ ի սկզբանե նամակը ստանալուց ընդամենը 1 վայրկյան հետո կարողանում է առաջարկել այն բաժինը, որտեղ պետք է տվյալ նամակը հասցեագրվի։ Եվ կարող եք էկրանին տեսնել, թե որքան ժամանակ է խնայում եւ ինչքան ավելի արդյունավետ է դառնում աստիճանաբար եւ նոր սկսեցինք մոտ 40% արդյունավետություն ուներ ճշգրտության տոկոս, այժմ արդեն ունի առավել քան 80% ճշգրտություն եւ տվյալների քանակի ավելացման եւ մոդելի ճշգրտության ավելացման արդյունքում եւ նոր ծրագրերից մեկը, որը արդեն սկսել մեկնարկել է ոստիկանության, տարածքային կառավարման նախարարության եւ Երևանի քաղաքապետարանի հետ համատեղ կվերլուծի արկա տվյալները ադմինիստրատիվ բազաներում կառավարության, ինչպես նաեւ նոր ստացվող տվյալները եւ տեսախցիկներից եւ արդեն
ունեցած տվյալների համադրմամբ կարողանանք հայտնաբերել այն սև կետերը, որտեղ ամենահաճախն են տեղի ունենում պատահարներ, ամենամահացու եւ վնասաբեր ելքով պատահարներն են տեղի ունենում, որը թույլ կտա արդեն ավելի փաստահին որոշումներ կայացնել եւ ճանապարհի ենթակառուցվածքի, եւ կահավորման, եւ քաղաքացիների հետ շփման եւ վարկաբանական մեսիջների նրանց վարքագծի փոփոխության տեսանկյունից, ինչպես նաեւ մեքենաների եւ տարբեր տեսակի մեքենաների արդեն շատ ավելի փաստական տվյալներով զինված անվտանգությունն ապահովելու տեսանկյունից։ Այսքանը կուզենայի ներկայացնել ընդհանուր ծրագրերից Եվ ևս մի քանի ընդհանրապես անդրադարձ կատարել ավելի ընդհանրացնելով թե ինչ ենք բերում կանոնադրական նպատակների ազգային նորարարական կենտրոնով մեր հանրային կառավարման ոլորտում, մասնավորապես օգտագործում ենք ամենատարբեր տվյալներ եւ հանրային հասանելիություն ունեցող տվյալներ եւ մասնավոր հատված ստացվող տվյալներ, որ արդեն պետական շտամներում եւ ռեգիստրներում առկա տվյալներ։ Ստեղծում ենք գործիքներ, որոնք կիրառվում են Հայաստանում եւ լուծում են խնդիրներ, հայաստանյան խնդիրներ, բարելավելով մեր քաղաքացիների կյանքը։ Ստեղծում ենք նախադրյալներ հեռանկարային զարգացման համար։ Օրինակ ներդրվում են միջոցներ այնպիսի ոլորտներով, որոնք թույլ են տալիս ոչ միայն մեր ծրագրերն իրականացնել արդյունավետ եւ ոչ միայն այն շահառու կազմակերպություններով, որոնց հետ աշխատում ենք, այլ նաեւ թույլ են տալիս հետագայում նաեւ մասնավոր հատվածին օգտագործել այդ գործիքները, քանի որ դրանք բաց հասանելիությամբ են դրված, օրինակ հայերեն լեզվի տոկնների թրիչքային ձևով զարգացումը Հայաստանում, որից որ տեղադրված է թիթավոր եւ կարող են օգտագործել համայնքի ցանկացած ներկայացուցիչ։ Եվ շատ կարևոր մի բան, որը կուզենայի հատկապես նշել, պատվերի ձևակերպումը, պահանջի առաջացումը հանրային կառավարման սեկտորում, որը առավել կարևոր նախապայման եւ նախադրյալ է ոլորտի զարգացման համար։ Դրան զուգահեռ իհարկե մենք կարող ենք տեսնել հաջորդ սլայդերում, սակայն ժամանակը չի բավարարի, որպեսզի առավել հանգամանալից դրանց անդրադառնանք, համայնքի զարգացումը, համայնքի ձևավորումը, կարողությունների զարգացումը, դրանք պետք է ուղեկցվեն պահանջի ձևավորման եւ պահանջի ձևակերպման հանրային կառավարման սեկտորի կողմից, որից կարողանում է օգտվել նաեւ մասնավոր հատվածը եւ որին կարողանում է բավարարել մասնավոր հատվածը։ Եվ սա աշխատանք է շարունակական եւ երկարատև աշխատանք է, որի ուղղությամբ նաեւ մենք աշխատում ենք կառավարության հետ։ Նաեւ օգնում ենք տեսնել խնդիրներ, ինչպես նշեցի, հնարավորությունները բավական շատ են նաեւ այն հնարավորությունները, որոնք թույլ են տալիս զարգացնել հայաստան բանականության ներուժը Հայաստանում, դրանք մասնավոր հատվածում կատարված կարողություններ են, որոնք հսկայական են եւ այսքան Հայաստանի մասշտաբով այլևս կարող ենք ասել բավական մեծ են, շատ մեծ տեղ ունենք աճելու, սակայն արդեն կարող ենք բավարար համարել ավելի քրիչքային մակարդակի աճի համար։ Ինստիտուցիոնալ մեկնարկային պայմաններ ունենք եւ նաեւ նշվեց առանձին նախարարություն ունենալու առավելությունը, սակայն մյուս կողմից կարծում եմ, որ շատ ավելի մեծ քայլեր կարող ենք կիրառել այս ուղղությամբ։ Հատվածային ստեղծված, բայց արդեն արկա ենթակառուցվածք, որի վրա կարող ենք կառուցել։ Եվ հանրային կառավարման ոլորտում արդեն ակնհայտորեն մենք ունենք չեմպիոն կառույցներ, որոնք օգտագործում են արհեստական բանականության տարբեր լուծումներ, խնդիրներ լուծելու համար, մասնավորապես եւ պետեկանությունների կոմիտեն եւ ոստիկանությունը շատ ինտենսիվ օգտագործում են դրանք եւ ստեղծելով նոր կարողություններ եւ ստեղծելով լուծումներ, արդեն որոնք կիրառվում են դրանք։ Մարտահրավերների մասին շատ չնայական դառնալ, դրանց մասին ընդհանուր խոսվեց նաեւ իմ խոսքում, նշվեց իմ խոսքում, սակայն էկոհամակարգի մոտեցումը այն կարևոր նախադրյալներից է, որը կարծում եմ ամբողջ համայնքով կարողանանք միասին ձևավորել, որտեղ սա միայն կառավարության անելիքը չէ եւ որքան էլ կառավարությունը առաջնորդության, քաղաքականության մշակման եւ դրանց գերակայության հաղորդման գլխավոր պատասխանատուն է։ Սակայն մյուս կողմից պահանջում են իրատեսչական եւ տարբեր կողմերի մասնակցություն, որպեսզի կարողանանք այնպիսի նորարարություն, ինչպիսին վերաբերում արհեստական բանականությանը, ամբողջական ներուժով օգտագործել։ Բոլորս սիրում ենք նորարարություն, բայց շատ քիչերն են ցանկանում փոխվել։ Սա այն պարադոքսներից մեկն է, որը բնորոշում է այսօր նորարարության կիրառումը ոչ միայն Հայաստանում, այլ ամբողջ աշխարհում։ Մեր խնդիրն է փոխվել ինքնինքներս մեզ եւ ապա պահանջել փոխվել դիմացիներից, անելով դա փոխհամագործակցային մշակույթում։
Մյուս խնդիրներից կարող ենք խոսել արդեն պանելային քննարկման ժամանակ, որը կհետևի պրեզենտացիաների։ Շնորհակալություն։ Շնորհակալ ենք պարոն Ջորոփյան, կզնա ազգային նորերական կենտրոնը պետության եւ ՄԱԿ-ի զարգացման ծրագրի արդյունավետ օրինակներից է։ Կարևոր է, որ ձեր կառույցի միջոցով պետությունը քայլեր է ձեռնարկում նաեւ արհեստական բանականության զարգացման ուղղությամբ։ Այժմ ելույթի եւ ներկայացման համար խոսքը սիրով փոխանցում ենք Երևան N գիտակրթական հիմնադրամի տնօրեն պարոն Հրանտ Խաչատրյանին։ Ողջունում եմ բոլորին։ Շնորհակալություն այս միջոցառման կազմակերպման եւ հրավերի համար։ Ես փորձեմ 10 րոպեում ներկայացնել, թե ինչ է կատարվում արհեստական բանականության ոլորտում Հայաստանում։ Ուրեմն ընդհանուր սխեման, թե ինչպես են արհեստական բանականության կամ ցանկացած այլ ոլորտում ստեղծվող գիտելիքը հասնում եւ նպաստում մարդկանց կյանքի որակի բարձրացմանը, շատ տարբեր ճանապարհներ կան, բայց բարձրության համար այսպիսի սխեմա որդեգրել ինչպես զեկույցի համար, որ գիտական կենտրոններում կատարվում են գիտական երազողություններ եւ ստեղծվում են նոր գիտելիք, այդ գիտելիքը հետագայում մշակվում, հարմարեցվում, ավելի մանկավարժական տեսք է ստանում ու հնարավոր է լինում դասավանդել մեծ թվով մարդկանց։ Այդ մարդիկ այդ գիտելիքը ստանալով դառնում են մասնագետներ եւ գնում են ինդուստրիա, որտեղ սկսում են ստեղծել պրոդուկտներ, ստեղծել արտադրանք, որը արդեն հասնում է հասարակության լայն շերտերին եւ կիրառվում է մարդկանց կողմից։ Եվ հիմա տեսնենք, թե Հայաստանում որ этаպում ինչ է կատարվում, սկսեմ ինդուստրիայից։ Այսօր Հայաստանում գործում են ավելի քան 30 ընկերություններ, որոնք ստեղծում են պրոդուկտներ կիրառելով արհեստական բանականության մեթոդները տարբեր խորությամբ եւ տարբեր ձևաչափով։ Այս ընկերությունները աշխատում են ամենատարբեր ոլորտներում՝ ֆինանսական, առողջապահական եւ այլն։ Կան եւս 10 առնվազն ընկերություններ, որոնք ունեն գիտելիքներ արհեստական բանականության ոլորտում եւ մատուցում են ծառայություններ այս ուղղությամբ։ Մասնավորապես այստեղ վերջին ամիսներին հետաքրքիր երևույթ տեղի ունեցավ այդպիսի ընկերություններից մեկը Deepcraft-ը, որը ծառայություններ էր մատուցում նախորդ ցուցակի ընկերություններից մեկին, Pixart-ին, ձեռք բերվեց Pixart-ի կողմից, Pixart-ը ուղղակի առավել թիմը։ Այստեղ հարց է առաջանում, թե այս բոլոր ընկերությունների ստեղծած արտադրանքը արդյոք հասնում է Հայաստանի բնակչությանը եւ պատասխանում է, որ հիմնականում ոչ։ Մեր գնահատականով առնվազն 95%-ը Հայաստանում ստեղծված արտադրանքի արհեստական բանականության միջոցով գլոբալ շուկային է թիրախավորում եւ որևէ առանձնահատուկ թիրախավորում չունի Հայաստանի համար, Հայաստանի սպეციფიկ չեն պրոդուկտները եւ շատ դեպքերում հայերեն նովել չեն եւ այդ մնացած 5%-ի մասին բացառության կարգով կարող ենք նշել, որի ամենամեծ կոմպոնենտը պարոն Ջորոփյանը նախորդ զեկույցում ներկայացրեց, հենց իրենց խումբն է դա անում, եւ կան մի քանի այլ իրադարձություններ բանկերում, տելեկոմում եւ որոշ ընկերությունների համար մասնավոր պատվերների ձևաչափով, բայց ընդհանուր առմամբ Հայաստանում ստեղծված արտադրանքի ճնշող մեծամասնությունը Հայաստանին չի ծառայում։ Հայաստանի խնդիրների համար կամ Հայաստանի բնակչությանը սպասարկելու համար պակասող բաղադրիչներից մեկը հայրենի հետ կապված տվյալների շտեմարաններն են, որի մասին նորից նախորդ զեկույցում կարճ նշվեց։ Այս ուղղությամբ որոշակի աշխատանք արվել է ու այստեղ նույնպես ուզում եմ հատուկ նշել ազգային արագացման հանրային նախաձեռնություն կոչվող նախագիծը, որի շրջանակներում հսկայական ծավալի հայերեն տեքստ եւ աղոթի ինֆորմացիա է հավաքվել եւ նշվել։ Կան նաեւ այլ տվյալներ հիմնականում տեքստի հետ կապված, որոնք հնարավորություն տալիս որոշակի աշխատանք անել նաեւ հայերենի համար։ Գամ կրթությանը, կրթության ոլորտում իրավիճակը հետևյալն է,